Չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակ է, ես աշխատասենյակում, իմ աշխատասենյակում, չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, այլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է այս ազգային ժողովի պատմության։ Եթե այս բանը եղել է, ասեք, որ եղել է։ Ալիկ ջան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջին դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին ընդհակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասնեմ ծխել։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Բայց միշտ մնում էին Դավիթ Դանիելյանն էր։ Դե ընդդիմադիր է։ Միայն Դավիթ Դանիելյանն էր։ Այո, տեսազանության մեջ Գառնիկ Դանիելյանն էր։ Կա տեսանյութը, Որևէ մեկը պատգամավորներից չի ծխել։ Ուրա Տեսանյութը, ուզում եք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկ ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Զգացել ենք, տեսազանցությունը։ Այսինքն ոստիկանությունը կամ Այսինքն աշխատասենյակներում դուք Կայքով գցված էր։ Ընդհանրապես բոլորը կար կայքով, այդ պատճառով Որ կայքով էր։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, Ոնց աշխատասենյակ, ձեր Այսինքն աշխատասենյակում չէ, ոչ։ քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ոնց է կարող։ Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ Այո, ա եղել։ այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին, Այո։ պարոն Դանիելյան։ Շուրջ մի քիչ հետ եկեք։ Էս ա, էս իշխանությունների ժողովուրդ, իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերին չեն կարող պատասխանել, նման բան, գործիքակազմ են կիրառում, ասում ա, բանա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք, ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսված լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքը սիգարետ չի եղել դա։ Այո, գիտեմ, կայքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակը տեսանկարահանում եք, որ տեսնում եք ինչ է։ Ասում քննարկման սենյակում ա։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է։ Լրատվականներ միացած չի եղել, նախ, երկրորդ, ինչ կապ ունի սենյակը մա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Բայց եղել ա, որ հեչ ծխել էլի, պարոն Դանիելյան։ Ինչ է։ Այդ նույն սենյակում։ Նախկինում այդ ծխել Ես այս սենյակում չեմ եղել, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բան չեմ։ Մեկ հատ, պարոն Մանուկյանը օգնություն է։ Ոչ, դուք էլ եք ծխել։ Գնացեք Արարատ Միրզյանի մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է ձեզ պատերի ա տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ ա, էլի, խնդիրը նրա բանի մասը չի, էժան, շատ էժան քայլ ա, ես չեմ հասկանում էլի սա։ Տարի որտեղ է։ Ո՞վ ա ահազանգել։ Ահազանգ։ Ասում են վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ո՞վ պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասեմ, տարբերակ Ա։ Տարբերակ Ա։ Եկեք ես հերթով դες տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք քանի հատ։ Ենթադրյալ տարբերակ Ա։ Գնաք այո, պարոն Բաղերյան։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության դեմ։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ է, ինքը հակաօրինական։ Եթե տեսախցիկներով են բանանում, ապօրինի հետևում են, ապօրինի արձանագրում են, ո՞նց եք իմացել Գառնիկի։ Տղեկ, հեսա ես այս միջազգում, որտեղ միշտ ծխում ենք, կծխեմ, թող գան այնտեղ ես կգան։ Պարոն Դանիելյանին։ Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Պարոն ծանուցելու բան կա, դուք չեք արձանագրություն եք։ Ինքը ասում է, որ ասել է քիչ ա դեռ։ Այ, չէ, ես խի պիտի բան անեմ, ախպեր, չեմ հրաժարվում, ճիշտ ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվում եմ, որ Արթուն է երևում։ Հա? Չէ, ապա չեմ, բան։ Էս էլ արգրավման գործիքն ա, սա ինչ ա, կալանք ա դրվում, ինչ ա դրվում։ Ես խնդրում եմ ներողություն, Գաղութ, միայն գաղութ։ Մի րոպե, մի րոպե։ Էս ա, ժողովուրդ։ Ես խնդրում եմ տալ պարոն Դանիելյանին այն տեղի աղբյուրը, որ տենց որ ստացել եք այդ ամեն ինչը։ Ժուչոկ կան դե։ Արդյունքը չէ արձանագրության մեջ։ Հա, ես գնում եմ ելույթ ունենամ, Պարոն Դանիելյան, մեկ րոպե։ Ելույթ, կարևոր պետական հարց ա, Հայաստանը յանձնում է, սպասի։ Սպասի կգամ ես։ Հանձնաժողովի իշխանության ժամանակ քննարկման աշխատասենյակում։ Լավ, ողջ ջան, ես հեռախոսով մի կարող եմ տալ։ Նիստերի սրահում։ Հանձնաժողովի նիստերի սրահում։ Ընդմիջման ընթացքում։ Չկա այդ վիդեոն մեկ մի հատ նկարահանենք։ Այդ որ դու մտել ես։ Որ մտալ ես։ Ես նայում եմ։ Բայց մի րոպե, այդ ժամանակ որ եթեր չի եղել, այսինքն Ոչ մի ձեռքբերման աղբյուր է, այսինքն այստեղ մի ձեռքբերում։ Բողոքարկել, Ոչ, դուք, պարոն Բալյան, պարտավոր եք նշել ինֆորմացիան արձանագրության մեջ վարչական իրավախախտումների մասին։ Երևի չգիտեք այդ օրենքը։ Մենք ուրեմն դա Չէ, ուրեմն չէ։ Ոչ, դուք քաղաքացու, թույլ տվեք խոսել։ Դուք քաղաքացու պարտավոր եք արձանագրությունը կազմելուց խախտման աղբյուրը նշելու մեջը։ Եղբայր, ենք խախտման աղբյուրը նշում ենք մեջը։ Ձեռքբերման ապացույցի ձեռքբերման աղբյուրը պետք է նշել։ Սիգարետի տեսակներ պետք է նշեք, երևի չեք, չգիտեք օրենքը։ Նշել ենք։ Ինչ սիգարետ։ Այքոսը։ Եվ պարտադիր արձանագրությամբ նշեք ինֆորմացիայի ձեռքբերման և ձեր ստեղ Դա ահազանգի։ եթե Եթե չէ, դա օրենքի նորմա։ Դա օրենք ա, օրենք ա։ Բողոքարկումներ Դուք եք եկել այստեղ։ Դուք եք եկել այստեղ։ Դուք ինչ հիմքով եք եկել այստեղ։ Ազգային ժողովի Տեսաձայնագրության Դա հեռարձակում չի եղել այդ ժամանակ։ Ում ահազանգով եք եկել։ Ահազանգով չենք եկել, ասում տեսաձայնագրություն։ Հերթական ապօրինություն այսպես չմնալու, հանգիստ եղեք դուք։ Էնպես արեք, որ վաղը ձեր գրածների համար պատասխան տաք։ Ոնց որ ժողովրդի հետ եք շփվում անօրինական, այնպես էլ ստեղ։ Ոստիկանությունը ամբողջը օրինական է։ Ոստիկանությունը էս պայն անօրինական մուտք ա գործել, Անօրինական կարող եք անօրինականության համար բողոքարկել։ Ի սկզբանե արդեն անօրինական ա մուտք ստեղ։